Այսօր մեր միջոցառմանը մասնակցում է Իսրայելում Հայաստանի Հանրապետության հյուպատոս պարոն Նարեկ Ղազարյանը եւ իհարկե բոլորով ովքեր եկել են հարգելու այսօր մեր անկախության տոնը։ Սեպտեմբերի 27-ին նրանալու է 44-օրյա պատերազմի մեկնարկի 1-ամյակն ու այսօր թե Հայաստանում եւ թե Սփյուռքում կարծիքները կիսվել են, թե ունենալով հազարավոր զոհեր, արդյոք նպատակահարմար է տոնել Հայաստանի անկախության 30-ամյակը։ 3 տասնամյակ մեր հանրապետությունն անկախ է։ Նրա անկախության պահպանության համար մեր մահապարտ հայրենիները շարունակում են մարտնչել, կենաց ու մահու կռիվ տալ, դերևս պահպանվող ու պետականություն ունեցող այն փոքրիկ հողակտորի համար, որը կոչվում է Մայր Հայաստան։ Իսրայել պետությունը եւս տասնյակ հազարավոր զինվորներ է կորցրել ու շարունակում է կորցնել իր սահմանները պաշտպանելիս։ Ինչպես գիտեք, երկրի անկախության տոնի նախօրեին ողջ պետությունն ու ժողովուրդը իրենց հարգանքի տուղ են մատուցում պատերազմներում նահատակված իրենց զոհերին ու անմիջապես հաջորդ օրը երկիրը տոնում է իր անկախությունը։ Մեզանում էլ գուցե նպատակահարմար է վերցնել այս օրինակը եւ ինչու՞ չէ կիրառել նաեւ Հայաստանը։ Պետախտիկվայի միություններն որոշեցին անկախ այն հանգամանքից, որ օտար պետություններում դիվանագիտական ներկայացուցիչներ չեն կազմակերպել ընդունելություններ, այնուամենայնիվ փոքրիկ միջոցառում կազմակերպել ու նշել այս տոնը։ Իսրայելում եւս միանշանակ չի ընդունվում այս տարի անկախության տոնը նշելու 29-ամյա մեր ավանդույթը։ Ու չնայած որ մեր համայնքներում էլ կոչեր են հնչում չառանձնացնել այս տոնը, Պետախտիկվա իսրայելահայերի նայերի ու նոյան տապան հայկական կրթական մշակութային միություններ միաձայն որոշեցին հավաքվել մեր հայոց ցեղասպանության անմեղ զոհերի հուշարձանի մոտ ու մեր հարգանքի տուղը մատուցել մեր անմեղ զոհերի հուշարձանի մոտ։ Մայր Հայաստանի անկախության համար զոհված, այս գրեթե 1 տարի առաջ տեղի ունեցած 44-օրյա պատերազմում զոհված մեր անմեղ տղաներին, մեր անձնազոհ ու երկրի փրկության զոհասեղանին իրենց կյանքը նվիրաբերած մեր հերոզավակներին։ Մեր ժողովրդի համար 1.5 հազարամյակ անկախությունից ու պետականությունից զրկված լինելուց հետո անկախության ձեռքբերումը բացարձակ արժեք է։ Ու 44-օրյա պատերազմում մեր հայոց բանակի հերոսական մարտնչումը նաև այսօրվա անկախության պահպանության համար էր, որը ցավոք սրտի այսօր վտանգված է ոչ միայն ագրեսիվ ու մեր խաղաղ ժողովրդի հանգիստ գոյությունը վտանգող թուրք ազերական խուժանի, այլև արտաքին ուժերի կողմից աջակցություն ստացող 5-րդ Շարասյան, որոնց աջակցում են նաև Սփյուռքից։ Հայոց պետության անկախության տոնը պետական տոն է, ու մեր համոզմամբ անկախ թե ինչ քաղաքական իրավիճակ է տիրում Հայաստանում, պետք է իր աջակցությունը հայտնի երկրին, որի փոքրիկ դրսևորումը կարելի է համարել նաև այսօրվա մեր հավաքը։ 1915 թվականի հայոց ցեղասպանության անմեղ զոհերի հուշարձանի մոտ ենք այսօր, սակայն այսօր 1915 թվականը չէ, այլևս չենք կոտորվելու, շարունակելու ենք կռվել ու շարունակելու ենք օգնել մեր Հայաստան աշխարհին ու Արցախին։ Ողբն ու կսկիծը տառապանքը չեն մեր ժողովրդի ապագան, այլ ինքնակազմավորումն ու ազգային նոր զարթոնքի, նոր գաղափարների ծնունդն է լինելու մեր ապագան։ Ուստի շնորհավորում եմ 30-ամյակս, սիրելի իմ Հայաստան, կեցցե մեր անկախ ու ինքնիշխան Հայաստանի Հանրապետությունը։
Հարգելի բարեկամներ, այժմ խոսք ունի ասելու Իսրայելում Հայաստանի Հանրապետության հպատոս պարոն Նարեկ Ղազարյան։ Խնդրեմ, Մեծարգո կազմակերպիչներ, ցանկ մեր պարոնայք, հարգելի քաղաքացիներ։ 30 տարի առաջ, դեռ 1958 թվականից սկսած, Արցախյան շարժման սկիզբ դրված ազգային ժողովրդարական շարժումը իր կարևոր հանգրվանը գտավ 1991 թվականի սեպտեմբերի 21-ին անկախության հանրաքվեի արդյունքներով։ Այս հանրաքվեով հայ ժողովուրդը վստահ այո ասեց ազգային պետականության վերստեղծման և ժողովրդավարության անկյունաքարային արժեքներին։ Չնայած այն բարդություններին, որոնց միջով Հայաստանի Հանրապետությունը անցած 30 տարիների ընթացքում, Արցախյան առաջին պատերազմը, դրան հաջորդած ազգային տնտեսության և պետական ինստիտուտների կայացման բարդ ժամանակաշրջանը, ինչպես նաև նախորդ տարի Արցախի և Հայաստանի դեմ ադրբեջանա-թուրքական ագրեսիայի հետևանքով տեղի ունեցած 44 օրյա պատերազմը Հայաստանի քաղաքացիները բազմիցս վերահաստատել են իրենց նվիրվածությունը անկախ պետությանը և պետականությանը և ժողովրդավարական արժեքներին։ Հետագայում էլ անկախ առկա մարտահրավերների ժողովրդավարությունը շարունակելու է լինել ուղենիշ մեր պետության զարգացման համար, ինչն անմրագրված է Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրում, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ռազմավարությունում։ Թեև 44 օրյա պատերազմի և դրան հաջորդած շրջանում Ադրբեջանի գործողությունների հետևանքով մեր տարածաշրջանում ստեղծվել է բարդ իրավիճակ, Հայաստանը իր ջանքերը շարունակում է և շարունակելու է համադրել տարածաշրջանի համար խաղաղ զարգացման համար նոր դարաշրջան բացելու գործընթացում։ Հայաստանի Հանրապետությունը անկախությունից ի վեր եղել է և շարունակում է հանդիսանալ Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը և հետամուտ է Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանությանը, այդ թվում ինքնորոշման իրավունքի իրացմանը։ Պետք է փաստել, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը լուծված չէ։ Անհրաժեշտ է սկսել բանակցությունները ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում հիմք ընդունելով բանակցային գործընթացում մշակված հայտնի տարրերը և սկզբունքները։ Հայաստանը վստահ է, որ հիմնախնդրի վերջնական կարգավորմամբ է հնարավոր և Արցախի կարգավիճակի հստակեցմամբ է միայն հնարավոր տարածաշրջանում հասնել կայուն խաղաղության։ Անկախության հռչակումից ի վեր Հայաստանը հետամուտ է եղել Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործին, որպես պատմական արդարության վերականգնման և հետագայում մարդկության դեմ հանցագործությունների կանխարգելման կարևոր պայմանին։ Հայաստանի Հանրապետությունը կառուցել և հասել է միջազգային հանրության կողմից Հայոց ցեղասպանության փաստի ճանաչմանը և ստանձնել է ցեղասպանությունների կանխարգելման միջազգային օրակարգի առաջամարտիկի դերը, ինչի վկայությունն է Հայաստանի ընտրվելը որպես ՄԱԿ-ի Մարդու իրավունքների խորհրդի անդամ 2020-2022 թվականների համար։ Հայաստանի նորանկախ հանրապետությունը իր գոյության 30 տարիների ընթացքում կարևորել և շարունակում է կարևորել Սփյուռքի դերը Հայաստանի անկախ պետականության կայացման գործում։ Հայաստանի, Արցախի և հայ ժողովրդի համար շատ կարևոր է Սփյուռքի ներուժի ճիշտ օգտագործումը, Սփյուռքի մեր հայրենակիցների ներգրավումը Հայաստանի զարգացման գործում։ Այս տեսանկյունից կարևոր մեկնարկ կարելի է համարել Իգոր ծրագիրը, որի շրջանակներում Սփյուռքի բազմաթիվ երիտասարդներ հնարավորություն ունեն ապրելու իրենց պատմական հայրենիքում և իրենց փորձով ու գիտելիքներով իրենց նպաստը բերելու հայկական անկախ պետականության ամրապնդման գործին։ Որպես միջազգային մեծ ընտանիքի պատասխանատու անդամ, Հայաստանը հետագայում ևս շարունակելու է ակտիվորեն համագործակցել գործընկեր երկրների և կազմակերպությունների հետ։ Հայաստանը նաև ձգտելու է փոխշահավետ հարաբերություններ հաստատել երկրների և կազմակերպությունների առավել լայն շրջանակների հետ։
Դրա վառ ապացույցն է անցյալ տարի Իսրայելում բացված Հայաստանի դեսպանությունը։ Իսրայելում Հայաստանի դեսպանությունը շուրջ 1 տարի աշխատում է Իսրայելի կառավարության հետ եւ առաջ է տանում Հայաստանի Հանրապետության շահերը այս երկրում։ Դեսպանության ամբողջ անձնակազմը շարունակում է իր ուժերի ներածի չափով օժանդակություն ցույցաբերել նաև Իսրայելում բնակվող մեր հայրենակիցներին, որոնք տարբեր խնդիրներ ունեն եւ որոնց լուծման համար կարող են ազատ դիմել դեսպանության եւ մենք փորձում ենք ամեն կերպ օգնել մեր քաղաքացիներին։ Շնորհավորում եմ մեզ բոլորիս Հայաստանի անկախության 30-ամյակի կապակցությամբ եւ մաղթում եմ բոլորիս համբերություն, միասնականություն եւ ամրություն։ Ապագան մերն է լինելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այժմ առաջարկում եմ մի փոքրիկ դրվագ լսել, թե ու մտովի տեղափոխվել Հայաստան 1991 թվական, թե ինչպես հռչակվեց Հայաստանի անկախ հանրապետությունը խորհրդարանում։ Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի որոշումը Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման մասին հավատարիմ մնալով Հայաստանի անկախության մասին հռչակագրին, հենվելով մարդու իրավունքների եւ ազատ ինքնորոշման միջազգային նորմերի վրա, նպատակ ունենալով ստեղծել ժողովրդավարական իրավական հասարակարգ, հիմք ընդունելով 1991 թվականի սեպտեմբերի 21-ի ԿՍՀՄ կազմից դուրս գալու մասին անցկացված անհատների արդյունքները Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհուրդը հռչակում է Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն։ Այժմ Արամ Մանուկյանի ելույթից հետո խոսք ունի ասելու Պետախտիկվայի Նայիրի միության հիմնադիր կազմի անդամ, հիմնադիր ակումբներում կանգնած Տիգրան Մամաջանյանը։ Բարի երեկո, հարգելի հայրենակիցներ։ Խորհրդային առաջին խորհրդարանի պատգամավոր ՀՇ-ի անդամ Արամ Մանուկյանն էր, ով 30 տարի առաջ Գերագույն խորհրդի նիստերի դահլիճում կարդացել էր անկախության հռչակագիրը։ Ինչպես սկսվեց անկախության այդ գործընթացը։ Այդտեղ ներկա գտնվողներից շատերն են հիշում Ղարաբաղյան շարժման ազգային զարթոնքի տարիներ, համատարած գործադուլներ, անկախության համար պայքարն ի վեճ խորհրդարան բերեց նոր սերնդին, որն էլ դեռնամուխ եղավ նոր պետականաշինությանը։ Ինչպես հիշում ենք, Հայաստանը նախկին ԽՍՀՄ-ից անկախացավ 1991 թվականի սեպտեմբերի 21-ին անցկացված հանրաքվեով։ Անկախության հռչակագիրը սակայն ընդունվել է դրանից 13 ամիս առաջ 1990 թվականի օգոստոսի 23-ին։ Այդ օրը հետկոմունիստական առաջին խորհրդարանը ընդունեց անկախության հռչակագիրը Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետությունը վերանվանելով Հայաստանի Հանրապետություն։ Անկախությունը հռչակվեց հայոց համազգային շարժման ճնշմամբ, որին հաջորդվել է 1990 թվականի մայիսին կայացած ընտրություններում մեծամասնություն ստանալ խորհրդային շրջանի վերջին Գերագույն խորհրդում։ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրից մի կարևոր մեջբերում անեմ։ Հայկական ԽՍՀ Գերագույն խորհուրդը արտահայտելով Հայաստանի ժողովրդի միասնական կամքը, գիտակցելով իր պատասխանատվությունը հայ ժողովրդի ճակատագրի առջև, համայն հայության իղձերի իրականացման եւ պատմական արտարության վերականգնման գործում, ելնելով մարդու իրավունքների հանրաճանաչ նորմերից, կենսագործելով ազգերի ազատ ինքնորոշման իրավունքը, հիմնվելով 1979 թվականի դեկտեմբերի 1-ին հայկական ԽՍՀՄ եւ Լեռնային Ղարաբաղի միավորման մասին հայկական ԽՍՀՄ Գերագույն խորհրդի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի համատեղ որոշման վրա, զարգացնելով 1918 թվականի մայիսի 28-ին ստեղծված անկախ Հայաստանի Հանրապետության ժողովրդական ավանդույթները, խնդիր տնելով ժողովրդավարական իրավական հասարակարգի ստեղծումը, հռչակում է անկախ պետության հաստատման գործընթացի սկիզբը։
Սակայն մեր երկրի բացարձակ արժեք ունեցող տոնն անկախ կորուստներից, ցավից ու կսկզից անհրաժեշտ է տոնել։ 44 ամյա պատերազմի նախորդած երկու արցախյան պատերազմներից հետո էլ մենք շարունակել ենք տոնել մեր անկախության տոնը, քանզի հասկացել ենք, որ մեր զինվորների թափված այրունը հենց այդ բացարձակ արժեքի անկախության համար էր։ Այսօր մենք էլ առավել ևս քան երբևէ պետք է կանգնած լինենք մեր մայր հայրենիքի կողքին ու աջակցենք նրան։ Անկախության օրը առանձնահատուկ պատկամ է ավելի լավ ճանաչելու մեզ, մեր երկիրը, մեր ինքնությունը, մեր հնարավորությունները, մեր ներուժը։ Ինչ որ ունենք այսօր ազատություն, անկախություն, հայրենիք, պետություն, այդ ամենի համար պարտական ենք ինքներս մեզ։ Ինչ որ կարողանալու ենք ձեռք բերել, լինելու է կրկին մեր շնորհիվ, մեր համախմբվածության, մեր միասնական ջանքերի, գործերի վերածված մեր մտքի, միմյանց հանդեպ հարգանքի ու հանդուրժողականության։ Լավագույն ճանապարհը ամենօրյա աշխատանքն է, ամենօրյա արարումը։ Հոգատարությունը երկրի պետության հանդեպ, հայրենասիրությունը, հայրենաճանաչությունը։ Հայրենիքը կմնա ընդամենը աշխարհագրական քարտեզ, եթե այն չաբրեցնենք մեր մեջ, չաբրեցնենք մեզանով եւ չաբրենք նրանով։ Հայրենիքը սիրելու եւ նրանով ապրելու համար պետք է այն ճանաչել։ Որպես պետություն, որպես ժողովուրդ, մենք կամուրջ ենք քաղաքակրթությունների մեջ միջև։ Մենք կարող ենք որպես մարդ լինել միմյանցից տարբեր, բայց հանուն մեր անկախության, հանուն մեր ապագայի պարտավոր ենք լինել համախմբված ու միասին։ Հավերժ փառք անկախության համար իրենց կյանքը նվիրաբերված բոլոր հերոսներին։ Աստված զորավիք անկախության եւ անվտանգության երաշխավոր մեր բանակին։ Փառք անկախ Հայաստանի Հանրապետությանը, փառք մեր ժողովրդին Հայաստանում, Սփյուռքում եւ Աստված պահապան բոլորիս։ Շնորհակալություն։ Այժմ խոսք ունի ասելու եբրայերեն լեզվով նոյանտապան հայկական մշակութային կենտրոնի մամլո խոսնակ պարոն Մենիկոսինսկի։ ערב טוב לכולם. ראשית כל אני רוצה להגיד תודה רבה לכבוד הקונסול בישראל מר נהרג עזריאן שהגיע להיות איתנו היום, וכמו כן לנעירי ולנויין טפן שארגנו את האירוע. וכעת אני רוצה לומר כמה מילים. אנחנו התכנסנו כאן לציין את יום העצמאות של ארמניה. בניגוד לשנים עברו, בחרנו שלא לחגוג על מנת להעניק כבוד לנופלים, לפצועים ולנעדרים ולהביע תמיכה במשפחות שלהם. אך עם כל הצער והיגון והרצון להזדהות, חלה חובה עלינו להמשיך לחיות וליצור עתיד טוב יותר עבור ארמניה והעם הארמני במולדתו וברחבי העולם כולו. במעמד זה אני פונה לממשלת ישראל ודורש להפסיק מיד באספקת נשק מתקדם לאזרבייג'אן. בתום המלחמה האחרונה שגבתה חיי רבים ותמימים וגרמה להרס כה רב, הפך הגלוע לנסתר. ברור לכל כי נשיא אזרבייג'אן אלחם עליייב משתמש בנשק המסופק על ידי ישראל לצורך טיהור אתני של אוכלוסייה ארמנית במולדתו. זה התחיל בארצח וכרגע אנחנו שומעים כל יום על התוקפנות שלו בארמניה. ממשלת ישראל, אני שב ומפציר, חדלי עם תמיית הראש בכל לסבל האנושי הכה כבד הנגרם בשל האינטרסים של ממון ופוליטיקה. תמיכתך באזרבייג'אן אינה תמיכה בטרור הבינלאומי ששם את מדינת ישראל עם מדינות חשוכות כמו פקיסטן, טורקיה ועוד מדינות שתומכות בטיהור אתני של העם הארמני. חדלי מיד. תודה רבה לכולם.
Շնորհակալություն, այսպիսով կարելի է մեր երեկոն համարել ավարտված։ Կրկին շնորհավորում եմ բոլորիս Հայաստանի անկախության 30-ամյակի կապակցությամբ, ովքեր որ ծաղիկներ են բերել կամ խոսքեր ունեն ասելու, կարող են ծաղիկները զետեղել եւ ովքեր որ ուզում են կարծիք արտահայտել, խնդրեմ ազատեք։ Շնորհակալություն։